Հարգելի դիտողներ, պայմանականորեն պատկերացնենք, որ հակառակորդը թիրախավորում է նաև խաղաղ բնակչությանը, այն Սյունիքյան իրականության մեջ բավականին իրատեսական է։ Հիմա փորձենք էքսպերիմենտ անել և ցույց տալ, թե ինչպես և որքան ժամանակում կփորձեն ապաստարան հասնել պատասպարվել հաշմանդամություն ունեցող անձինք։ Կապանի տարածաշրջանում 4500-ից ավելի հաշմանդամություն ունեցող անձ կա, նրանցից մեկը Կապանի բարձահարկերի 9-րդ հարկում բնակվող 83-ամյա Սամվել Թադևոսյանն է, անցնենք էքսպերիմենտ։ Ինչպես տեսակ կադրերում առաջին կարգի հաշմանդամություն ունեցող Սամվել Թադևոսյանը միայնակ վերելակ չի կարողանում մտնել, որ նկուղային հարկ հասնի։ Նախ, վերելակն ընդամենը 3.5 վայրկյանի ընթացքում արագ փակվում է, նեղեն դռները ու առաջամասում հաստ բետոն է։ Սենյակից մինչև վերելակ հասնելը տևեց 8 րոպե 21 վայրկյան, իսկ հաշմանդամություն չունեցող անձը առնվազն 5 վայրկյանում կհասներ։ Ռուզանան Սամվելի խնամակալն է, Առաքելություն Հայաստան բարեգործական հասարակական կազմակերպությունից, խնամելու է գալիս շաբաթը 2 օր 2 ժամով։ Պայմանականորեն ընդունենք, որ արտակարգ իրավիճակ է ստեղծվել հենց Սամվել Թադևոսյանի մոտ իր աշխատանքի գալու օրը։ Եթե լինեն հանկարծ երկրաշարժ կամ պատերազմ, եթե իմ օրս լինի 2-րդ կամ 5-րդ օրը իմ ժամիս, ես անպայման Սամվելին կօգնեմ տեղափոխել նկուղային հարկ, իսկ եթե ես չլինեմ, այդ արդեն հարց է։ Փորձենք Ռուզանայի օգնությամբ նկուղային հարկ հասնել։ Վերելակից նկուղային հարկ Սամվելը Ռուզանայի օգնությամբ հասավ մոտ 3 րոպեում։ Ինչպես տեսնում եք, նկող մտնել չի կարող, համապատասխան թե քահարտակ չկա։ 2-3 տղամարդու օգնությամբ գուցե նկող մտնի։ Դե գրկել ես այդ բախկաման գնեմ ներնա, բիդա 2-3 հոգել է ասակ դե։ Ամենա հարմարը ապաստանի դուրն է, ստե։ Ստե գմնա, դիտը ծուրտա, շորկ ծվրես։ Պաստորեն ստացվում է, որ արտակարգ իրավիճակում Սամվելի նկուղ մտնելու հնարավորությունները գրեթե զրոյանում են։ Իսկ եթե արտակարգ իրավիճակի օրը չի համընկնում Ռուզանայի Սամվելի տուն գալու օրվա հետ, միակ հույսը մնում են հարևանները։ Հույսը հարևաններն են, լավ հարևաններն են, ասում եմ, քեսեք թողնի մենակ։ Սամվելի հարևանները, որ չուզեցին մեր տեսախցիկի առաջ զրուցել, ասացին, որ պատրաստ են օգնել։ Միաժամանակ նշեցին, որ արտակարգ իրավիճակում, այնուհանդերձ, յուրաքանչյուրն առաջին հերթին մտածում է իր երեխաների մասին, բայց նաև այսպիսի խնդիր կա. Գուցե այդ օրը հարևանները տանը չեն, ինչ պիտի լինի։ Վերջ։ Չեմ կարալու բարի ճարապարհ այս աշխարից։ Էլ դեցալելու ի՞նչ անեմ։ Եվ այսպես, տնից նկուղի դուր հասնելու ընթացքում հաշմանդամություն ունեցող անձինք հիմնականում բախվում են հետևյալ խնդիրներին. անհարմար վերելակներ, անհարմարություններ աստիճանավանդակներին, իսկ նկուղ մտնելու համար թե քարթակ չկա, եւ ընդհանրապես նկուղը նախատեսված չէ թե քարթակ ունենալու եւ որպես ապաստարան ծառայելու համար։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը հղումանելով Փյունիկ տեղեկատվական համակարգին վիճակագրական տվյալներ է տրամադրել Սյունիքի մարզի հաշմանդամություն ունեցող անձանց վերաբերյալ։ Եվ այսպես, 2022-ի մարտի 22-ի դրությամբ Սյունիքի մարզում ընդհանուր 11230 հաշմանդամություն ունեցող անձ է գրանցված, 2235-ը Սիսիանի տարածաշրջանում, 3812-ը Գորիսի տարածաշրջանում, 4468-ը Կապանի, 715-ը Մեղրիի տարածաշրջանում։ Հենաշարժողական ֆունկցիայի խանգարումներով Սյունիքում 1615 մարդ կա, աչքի և նրա օժանդակ ապարատի հիվանդություններով 825, իսկ ականջի և պտկաձև ելունի հիվանդություններով 175 հոգի։ Փաստացի ստացվում է, որ արտակարգ իրավիճակում Սյունիքում 2615 մարդ ակնհայտ խնդիր է ունենալու ժամանակին ապաստարան հասնելու և հետևաբար փրկվելու առումով։
Կապանի համայնքապետարանից ասում են, որ 44-օրյա պատերազմից հետո սկսել են բազմաբնակարան շենքերի նկուղային ու կիսանկուղային հարկերի վերանորոգումը, սակայն հաշմանդամների համար մատչելիության որոշակի խնդիրներ կան։ Որոշ խմբերի համար մատչելիության պահը չի ապահովում, քանի որ այդ շենքերը երկար տարիների 50-60 տարվա բնակելի շենքեր են, որոնք ժամանակին կառուցվել են առանց հաշվի առնելու նման բաներ, հա, պահեր։ Կապանում նախադեպ չի եղել, որ հին վերելակն ամբողջությամբ փոխարինվի նորով, եղել են միայն վերանորոգումներ, ասում է Արմեն Ստեփանյանը։ Դե նոր մոտեցումները կկիրառվեն, եթե կատարվի վերելակների փոփոխում։ Այսինքն հին շենքերի վերելակները լրի փոխվեն, ոչ թե վերանորոգվեն, նորոգվեն, ինչպես հիմա միջև հիմա մենք ենք անում, չէ, այլ այդ վերելակները լրի փոխվի նոր վերելակներով։ Այսինքն վերելակները հիշում են նաև նկուղային հարկ, որը այս հին շենքերում նման բան չկա։ Եվ այսպես փաստացի ստացվում է, որ արտակարգ իրավիճակներում հաշմանդամություն ունեցող անձանց պաշտպանության և անվտանգությանը վերաբերող հարցերում վերանայումներ, բարեփոխումներ չեն կատարվել տարիների ընթացքում։ Դա ենթադրում է, որ 2010 թվականից հետո ամբողջ համակարգերը պիտի վերանայվեն և համապատասխանեցվեն իրական կարիքներին։ Այս նպատակի հասնելու համար միայն 2021 թվականին, այսինքն 2010 թվականին վավերացրել էինք 11 տարի անց Հայաստանն ընդունեց հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին օրենքը, որով ընդհանուր առմամբ կարգավորվեց և փոխվեց հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանության ամբողջ համակարգը։ Եվ օրենքը թեև առանձին հոդված չունի արտակարգի հումանիտար իրավիճակներում հաշմանդամություն ունեցող անձանց պաշտպանության վերաբերյալ, բայց մի դրույթ ունի, որը ասում է, որ պետությունը ավելի շատ հռչակագրային մի դրույթ, որով ասում է, որ պետությունը ձեռնարկում է անհրաժեշտ միջոցներ ապահովելու հաշմանդամություն ունեցող անձանց պաշտպանությունը և ապահովվածությունը։ Հաշմանդամություն ունեցող անձին մեծ հաշվով չի հետաքրքրում, թե արդյոք պետությունը բավարար ճկուն է իր հարցերը լուծելու համար, նրա համար կարևոր է իր իդեավունքների հավուր պատշաճի պաշտպանությունը։ Պետությունը մնում է խոսի նրանց հետ ու պարզ արդյունավետ լուծումներ գտնի, ասում է հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների օրակարգ նախագահ Մուշե Խովսեփյանը։ Եթե պատկերացնենք, անձ բնակվում է բարձրարակ շենքի ամենավերևի հարկում և չգիտեմ, վերելակ չկա կամ վերելակը նեղ է, ինչ կարող է անել պետությունը տվյալ դեպքում։ Նախ եւ առաջ քննարկել անձի հետ, հարցնել անձին, թե ինչպես պատկերացնում, որովհետև անձը ամենայն հավանականությամբ շատ ավելի երկար ժամանակ է ծախսել այդ հարցի մասին մտածելու վրա, քան որևէ այլ անձ։ Հարցնել, օրինակ, անձը պատրաստ կլինի, եթե պետությունը աջակցի իրեն տեղափոխել իր բնակության վայրը։ Հնարավորություն է, չէ՞, անձը կարող է վաճառել իր բնակարանը, տեղափոխել այլ վայր, որը իրեն շատ ավելի հարմար կլինի։ Կարծում եմ մարդկանց մեծամասնությունը դրանից չի հրաժարվի, բայց դա անել ինքնուրույն անձին չեն կարողանում, որովհետև անձին պետք է ասել նաև այդ հնարավորության մասին, որտեղ անձը կարող է այդ տարբերակի մասին ընդհանրապես չի մտածել։ Անձի հետ պետք է հոգեբանորեն աշխատել, որովհետև նման մեծ փոփոխության գնալ ամեն դեպքում դժվար է, տուն տեղափոխելը մեծ դժվարություն է։ Անձին վախերում են իրավաբանական գիտելիքներ չունենալու պատճառով, որովհետև դա ենթադրում է բազմաթիվ պայմանագրեր կարդալ, ֆինանսների հետ գործ ունենալ, որից մեր ընդհանրապես հաշմանդամություն չունեցող մարդկանց մեծամասնությունը վախենում է անել։ Հիմա դա լուծում է, որը պետությունը կարող է տեսնել և առաջարկել աջակցել հաշմանդամություն ունեցող անձին տունը տեղափոխելու հարցում։ Պայմանականորեն ընդունենք, որ մենք ենք պետությունը, լուծումներ լսենք Սամվել Թադևոսյանից։ Մի հատ գոգնչատր դնեն 20 վայրկյանով անջատ է, այդ անհրաժեշտ է, այնտեղ լիքը կայնացնել եմ քանի վայրկյան, չէ՞ տենց չես կարա, ու քլոգը լինել հաշ չես հասցնում, եթե առաջ հարկ լեի, կարամ էլիս հայլակով գնավ գամ, շատ օգտա էլի, մի առաջարկ լինի, դա կուզեմ։ Կապանի Բարաբաթում թաղամասն է, որ ավելի շատ գյուղական բնակավայր է, պայմանական պատերազմի էքսպերիմենտը փորձենք նաև այստեղ։
Սենյակից մինչև տան մուտքի դուռ Կարինեն հորեղբոր որդու օգնությամբ հասավ 1 րոպե 11 վայրկյանում, բայց դրանից ավել չի կարող գնալ, որովհետև թե քարթակ կամ վերելակ չկա նկուղային տարածք հասնելու համար։ Ինչպես տեսնում եք, ինչ դժվարությամբ հասա ստեղ։ Սրանից տեն ո՞նց գնա։ Դաժե եթե մի երկու հոգի է լինեն, էլի հարմար չի։ Այս պայմաններում մարդիկ, ո՞նց ասեմ, ամեն ձևի իրանց կորցրած, բան ո՞նց կարելի է, ոչ մի հարմարություն չկա, վերելակ չկա, չգիտեմ, ում դիմել։ Աստիճաներով Կարինեին ներքև իջեցնելու համար առնվազն 2 տղամարդ է հարկավոր, բայց չգիտի, թե կլինեն այդ տղամարդիկ արտակարգ իրավիճակում։ Մի խոսքով ես չգիտեմ, ում դիմեմ, ով կարող է ինձ օգնել, ոչ թե միայն ինձ, այլ իմ նմաններին, ով պետությունը, մեր իշխանությունը, նման կազմակերպություն կա։ Առաջին հարկից նկուղ հասնելու համար վերելակ, թե քարտակային հարմարություններ կամ պարզապես օգնողներ։ Ինչ անել, ինչպես անել, որ մարդը արտակարգ դրության ժամանակ պաշտպանվի օրինակ կրակահերթից։ Մեր հարցը աբսուրդային թվաց ունի Քի Մարսպետանի տեղական ինքնակառավարման և հանրապետական գործադիր մարմինների հարցերով վարչության պետին։ Հիմա դուք ոնց եք պատկերացնում, ոնց պետք է արվի։ Ախր ես չեմ կարող հասկանամ, ինչի է նման հարցադրվում, տենց դրվում, որ ինչ որ մեկը պետք է գնա նման ծառայություն ստեղծի հատուկ դրա համար։ Ծառայություն չի, ասենք հեզու հասկանամ, Մարսպետանը տեղյակ, օրինակ ենթադրեք տեղյակ, Անուշ ջան, հենց պատկերացրեք ինչ եք ասում, էլի, ինչ կարգի հարցադրում եք դնում Մարսպետանի առաջ։ Այսինքն Մարսպետանը ինչ պետք է անի նման պարագայում կամ որևէ մեկը ինչ պետք է անի համայնքապետան։ Դե ոնց եք պատկերացնում դրա լուծումը։ Ասիկա մենք առանձին ինչ որ բան սահմանենք, մեր այս կարգի պատասխանատվության, որ ընդհանրապես 7 հարկից պետք է առաջ իշնի առաջի հարկ։ Աբսուրդ է նման բանը, նման հարցադրում ընդհանրապես անել է։ Աբսուրդ է, չեն մարնում։ Այս մարդիկ, ասենք դրանց հասկանալ է, կան, նորից եմ ասում, կան, ասենք բոլոր բնակավայրերում կան վարչական ղեկավարներ։ Այս խնդիրները, այո, պետք է ասենք անմիջապես դիմի վարչական ղեկավարին, և վարչական ղեկավարը հենց գյուղի բնակչության կամ համայնքում առկա ուժերի միջոցով օժանդակություն ցույց կտա։ Սերյան Ավետիսյանի խոսքով պետք է վերանայել պատասպարման մեխանիզմները ոլորտն ընդհանրապես։ Այդ կարգի խնդիրն է լուծելը, դա ընդհանրապես շատ փոքր է, և ասենք կարելի ասել ինչ-որ նաև շատ պրիմիտիվ։ Գուցե կարող է գալի անվանել առաջնային, բայց առաջնահերթ քաղաքացու օժանդակելու խնդիրը պետք է լինի ընդհանրապես այդ տարածքից գլոբալ առումով տեղափոխել անվտանգ տարածք։ Կարճաժամկետ առումով գուցե արդարացի կլինի նման բաներ անել, լիֆտ կամ չգիտեմ թեքահարթա կամ չգիտեմ այլ ինչ-որ տենց մի հատ քաղաքաշինական ինչ-որ կառույցի մի հատ լուծում տալ, որպեսզի դա անի, բայց դե գլոբալ առումով հիմի հաստորեն այդ բոլոր լուծումներին, այդ բոլոր հարցերին պետք է այլ տեսանկյունից նայել։ Մենք անտեսված ենք, արհամարված ենք, ասում են, որ մտնում ես որևէ մի տեղ, առաջի հերթին ուզում ես իմանաս, ծերերը ո՞նց են ապրում, ինվալիդները ո՞նց են ապրում, երեխաները ո՞նց են ապրում։ Ես իմ տեղս կխոսեմ ու իմ նմաններին, նրանք շատ անուշադրության են մատնված։ Հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանության հետ կապված խնդիրները լուծելու համար հավելյալ ջանքեր են պահանջվում պետությունից և բավարար ճկունություն։ Հայաստանն այսօր ճկուն չէ, քանի որ պետական կառավարման համակարգը ձևավորված է ավելի շատ հեշտ, այլ ոչ թե արդյունավետ կառավարման սկզբունքով։ Մուշեխով Սեփյանի խոսքով, պետությունը պետք է հաշմանդամություն ունեցող յուրաքանչյուր անձի յուրովի մոտենա։ Եթե անձը սալակով է տեղաշարժվում և սալակի կարիք ունի, պետությունը օրինակ նախկինում դրամադրում է մի տեսակ սալակ սալակի կարիք ունեցող բոլոր անձանց։ Բայց հասկանալի է, չէ՞, որ սալակ կարիք ունեցող յուրաքանչյուր անձ տարբեր սալակների կարիք ունի, որովհետև եթե պատկերացնենք ձեռքերով գրվող սալակները, ապա մարդը կարող է ձեռքեր չունենալ կամ բավարար ուժ չունենալ ինքը իրեն հրելու համար, այդ սալակը հրելու համար։ Դա պետության առումով մի տեսակ սալակ բոլորին տրամադրելը շատ հեշտ մոտեցում է, բայց արդյունավետ է, իհարկե ոչ։ Ինքը պիտի այդ մոտեցումից հրաժարվի, միանման մոտեցումից, և ճկուն մեխանիզմներ մշակի յուրաքանչյուր անձի համար, դրա համար պիտի բազմամակարդակ որոշումների կայացման մեխանիզմներ։
Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը, որ հաշմանդամություն ունեցող անձանց հիմնահարցերի ոլորտում քաղաքականության մշակման պատասխանատուն է եւ նաեւ խմբորոշման, տեղեկացնում է արտակարգ իրավիճակներում, ինչպես յուրաքանչյուր գերատեսչություն, այնպես էլ սոցապ նախարարությունը որոշակի գործառույթներ ունի։ Մենք պատասխանատու ենք խնամքի կազմակերպման համար։ Իսկ տարհանումը եւ տեղափոխումը կլինի պատերազմի ժամանակ, կլինի երկրաշարժ եւ այլն, դրանց պատասխանատու գերատեսչություններ այլ գերատեսչություն, մի դեպքում արտակարգ իրավիճակների նախարարությունը, մի դեպքում կարող է ԽՄԷ-ն լինել։ Արտակարգ իրավիճակների նախարարությունից մեզ փոխանցում են, որ արտակարգ իրավիճակներում հաշմանդամություն ունեցող անձանց պաշտպանության վերաբերյալ որևէ հատուկ գործողություններ չեն անում, միայն իրազեկում։ Թաքստոցները շենքերի եւ շինությունների նկուղներն ու կիսանկուղներն են։ Ստորգետնյա շինությունները, բնական միջավայրի խորացված տարածքները, խորշերն ու անձավները, հանքախորշերը, ստորգետնյա անցումները, մետրոպոլիտենի ստորգետնյա կայարանները, որոնք նախատեսված են պատսպարվողների վրա հարվածային ալիքի ազդեցությունը նվազեցնելու եւ բեկորներից պաշտպանելու համար։ Իսկ ինչ վերաբերում է տարածքից կամ բնակավայրից բնակչության տարհանմանը, ապա մերսպետարանից տեղեկացնում են, որ Սյունիքում կա քաղպաշտպանություն, որտեղ ընդգրկված են նաև այն աշխատակիցները։ Կա քաղաքացական պաշտպանություն եւ Սյունիքի մարզպետը հանդիսանում է այս քաղպաշտպանության պետը։ Տարհանում իրականացնելու դեպքում դա իրականացվում է, ասենք, տարհանման ամիջապես այդ առնչվող այդ մասնագիտական խմբերը, որը նախատեսված է եւ տարհանման պլաներում եւ քաղպաշտպանության պլաներում։ Բնականաբար այդ կարգի խնդիրները քիչ առաջ որ դուք առաջադրում եք կապված այդ հաշմանդամներին տարհանման իրականացնելու են այդ կարգի բանը համապատասխան մասնագիտական խմբերը։ Կարծես թե ոչ մեկը իմ տեղը չգիտի։ Ինձ միշտ մեղադրում են իմ ծանոթներ, ընկերներ, ընկերուներ, որ ինչի չես դիմում, ինչի չես ասում, որ դու կաս, ես դաժե ժամանակին ասենք, որ բժշկական ինչ որ անալիզ, մանալիզ, հա, լրիվ փողով էր։ Զանգում էի բանը, գալիս էին, ոչ ամեն ինչ փողով էր։ Հա, բայց պարզվեց, որ ես իրավունքներ ունեմ։ Բայց քանի որ ես չէի առնչվում, չգիտեի, ինձ ոչ մեկը չէր ասում, այսպես կարելի է, այնպես ամեն ինչ բան։ Իսկ հիմա մի քիչ պայմանները դժվարացել է։ Ուղղակիորեն նման պարտականություն իրազեկել քաղաքացուն իրավունքների մասին մենք չունենք, բայց էլի ըստ հնարավորության, ըստ քաղաքացիների դիմելու, մենք փորձում ենք աջակցել նրանց, եւ բազմաթիվ դեպքեր եղել են, երբ որ մեզ դիմող քաղաքացին, ասենք, տեղեկացված չի եղել, որ ինքը կարող է, ասենք, անվճար բուժօգնությունից օգտվել որոշակի դեպքերում, որոշակի փաստաթղթեր ներկայացնելու դեպքում կարող է դառնալ, ասենք, նպաստառու ընտանիք որպես հաշվառվել։ Մենք իհարկե նման դեպքերում խորհրդատվություն անում են քաղաքացին։ Իսկ կարիքների գնահատում արվում է։ Կարիքների գնահատում անում ենք միայն այնքանով, որքանով որ մեզ դիմած քաղաքացին ակնկալելով սոցիալական աջակցություն դիմում է գրում, մենք էլ ստուգում ենք, փորձում ենք գնահատել եւ եզրահանգել, ինչքանով կարող ենք օգնել, թե ոչ։ Մուշեխով Սեփյանի խոսքով կարիքների գնահատումը, թվային տվյալների տիրապետումը շատ կարեւոր է պետության համար։ Առաջին հերթին պետությունը պիտի տվյալներ ունենա հաշմանդամություն ունեցող անձանց վերաբերը։ Դա առաջին կարևոր պայմանն է։ Էթում համայնքի ղեկավարները պիտի իմանան իրենց համայնքում ապրող հաշմանդամություն ունեցող անձանց վերաբերը։ Մանրամասն տվյալներ, օրինակ քանիսն է սայլակից, սայլակով տեղաշարժում, քանիսը տեսողության խնդիր ունեն, քանիսը հոգեկան առողջության խնդիրներ ունեն, քանիսը մտավոր խնդիրներ ունեն եւ այլն։ Եվ ըստ դրա իրենք պետք է այդ պլանավորումը իրականացնեն եւ արձագանքում իրականացնեն։ Երկու օկտոբեր ունի Կարինեն, ինքն է վարձատրում նրանց հարազատների աջակցությամբ։ 28,000 էլ թոշակ է ստանում ու թողնում դեղատներում, ասում է։ Դժվարացել է ամեն բան, արդեն պետական աջակցության կարիք է զգում։ Կապանի համայնքապետարանի աշխատակազմի քարտուղարության բաժնի պետ Աննա Գաբրելյանի խոսքով, քաղաքացին ինքը պետք է դիմի, որպեսզի խնամակալ հատկացվի։ Այդ պրոցեսը օրենքով Հայաստանի Հանրապետությունում դեռ կարգավորման լուրջ կարիք ունի, բայց ասենք, էլի մենք փորձում ենք համագործակցել Առաքելություն Հայաստան կազմակերպության հետ, երբ որ տեսնում ենք, որ ծայրահեղ կարիքի մեջ գտնվող անձինք են մեզ դիմել կամ մենք պատահաբար հայտնաբերել ենք հենթանձանց, որոնք որ կարող են օգտվել եւ ինչ որ ձեւով իրանց վիճակը բարելավել այդ կազմակերպության միջոցով, մենք իհարկե տեղեկացնում ենք, հետամուտ ենք լինում, այդ մարդիկ էլ կարողանում են որոշակի չափով բարելավել իրանց կյանքի որակը, բայց նման պարտավորություն դարձյալ ասեմ օրենքով մեր վրա դրված չկա։
Քաղաքացին կարող է դիմել համայնքապետարան, տեղեկացնել, որ քույրը կամ եղբոր որդին կարող են օգնել իրեն, թող պատրոն նշանակեն, այսինքն օգնող։ Զուտ է, ապստը մենք կարող ենք որոշակի պայմաններով արձանագրել քաղաքապետի որոշում ունենալ, որ այս մարդը հանդիսանում է, ասենք, այս տարիքն առած այս կնոջ բանը, օգնականը, պատրոնը։ Դա փոքրիկ իրավական հարցեր լուծելու հնարավորություն տալիս է, բայց դա խնամակալություն չի դառնա պատրոնաշ։ Այդ օգնականի նշանակելու որոշումը մենք տալիս ենք, բայց որևէ պետական աջակցություն, ֆինանսական փոխհատուցում այդ օգնականին նախատեսված չի։ Պետությունը պետք է բավականաչափ լայնախող գտնվի ու վերաբերմունքը համակարգային մոտեցումը փոխի խնդրի նկատմամբ։ Այդ դեպքում Էվերեստ թվացող աստիճանները կվերանան, ասում է Մուշե Խովսեփյանը։ Դա պիտի անեն համայնքների ղեկավարները, մարզպետարանները, նախարարությունները եւ անպայման հասարակական կազմակերպությունների աջակցությամբ եւ խորհրդակցությամբ, որովհետեւ հասարակական կազմակերպություններն են ներկայացնում այդ անձանց շահերը եւ իրենք շատ ավելի սերտ կապեր ունեն աշխատություն ունեցող անձանց հետ, քան պետական մարմինները, որոնց նկատմամբ նաեւ վստահությունն է շատ քիչ, քան հասարակական կազմակերպությունները։ Արտակարգ իրավիճակներում, երբ բացասական երևույթները սրվում են, հաշմանդամություն ունեցող անձինք հայտնվում են անհարմար բարդ իրավիճակում եւ նրանց կյանքը պակաս արժեքավոր է դառնում։ Ռեպորտաժների բանախոսներից Մուշե Խովսեփյանը հղում է տալիս Մեծ Բրիտանիայի 2021-ի վիճակագրությունը, որի համաձայն կորոնամահերի 10 դեպքերից 6-ը եղել են հաշմանդամություն ունեցող անձինք։ Ադրբեջանցիների կողմից խոշտանգված հայերի մեծ մասը տարեցներ էին եւ հաշմանդամություն ունեցող անձինք, որովհետեւ նրանք նույն հնարավորությունը չունեին մի տեղից մի տեղը գնալու, ինչ մյուս մարդիկ, բայց յուրաքանչյուրի կյանքն է արժեքավոր, յուրաքանչյուր մարդ է բացարձակ արժեք։